Bitcoin 2025-ի շրջանակում Fastex US-ն ազդարարել է իր մուտքը ԱՄՆ շուկա։ Fastex-ը մասնակցել է Լաս Վեգասում կայացած Bitcoin 2025-ին, բլոքչեյն ոլորտի ամենամասշտաբային իրադարձություններից մեկին։ Միջոցառման ամենակարևոր դրվագը Fastex US-ի մուտքն էր ամերիկյան շուկա։ Հարթակի բոլոր ծառայությունները և պրոդուկտներն արդեն հասանելի են ԱՄՆ-ի 27 նահանգում։ Fastex US-ն աշխատում է Fastex էկոհամակարգից առանձին, իր ենթակառուցվածքներով և ինքնուրույն կառավարմամբ։ Հարթակն ԱՄՆ քաղաքացիներին առաջարկում է spot trading-ի ծառայություն մի շարք կրիպտոակտիվներով, ներառյալ Bitcoin, Ethereum, Fast Token, XRP, Solana, Cardano և այլն։ Միջոցառման շրջանակում Fastex-ի գործադիր տնօրեն Վախթանգ Աբրահամյանը News Bitcoin-ի հետ զրույցում կիսվել է նորարարության և կարգավորումների վերաբերյալ Fastex-ի մոտեցումներով։ Մենք պետք է համագործակցենք կարգավորումներ մշակողների հետ, քանի որ և մենք, և նրանք միմյանցից սովորելու բաներ ունենք։ Սա միասնական ճանապարհ է, որտեղ հաճախորդների անվտանգությունը և պաշտպանվածությունն առաջնային են։ Fastex-ի իրավաբանական գծով տնօրեն Վարդան Խաչատրյանն ամերիկյան հայտնի CoinDesk լրատվական կայքի հետ զրույցում ընդգծել է հատկապես այս ժամանակահատվածում և օրենսդրական այսպիսի փոփոխությունների համատեքստում այս տարածաշրջան մուտք գործելու դրական հնարավորությունը։